Գյումրիում մեկնարկում է տեղական տնտեսության եւ ենթակառուցվածքների զարգացում ծրագիրը, որի շրջանակում հիմնովին նորոգվում է քաղաքի պատմական միջուկը Սլաբոդկա թաղամասը հարակից փողոցներով։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից իրականացվող ծրագիրը 5 բաղադրիչ ունի, ընդհանուր արժողությունը 4 միլիարդ 300 միլիոն դրամ է։ Այն իրականացվում է կառավարության եւ համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ։ Յուրաքանչյուր բաղադրիչը, որը նշեցի, ես նախատեսվող աշխատանքներից ավելի ունի տարբեր, հա, ժամանակային տևողություն, բայց ծրագիրը ամբողջությամբ պետք է ավարտվի 2 տարիների ընթացքում, 2024 թվականի կարծես դեկտեմբերին պետք է ավարտված լինի։ Հանրային լսման ժամանակ եւս մեկ անգամ ներկայացվեց, ինչ կունենանք ծրագրի ավարտին. հիմնանորոգված Խանջյան, Չայկովսկու, Աճեմյան, Համեսողլյան, Ջիվանի, Տերյան եւ Նալբանդյան փողոցներ, ինչպես նաեւ վերականգնված Հաղթանակի պողոտա, կնորոգվի նաեւ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու Հարակի ծագին եւ Աբովյան փողոցը, բարեկամության զբոսայգու շրջակայքը։ Միգուցե 3 օրվա օրինակ մակարդակով լինի անհանգստություն տնտեսվարողների համար, որից ուղղակի չենք կարող խուսափել, եթե ուզում ենք, որ բարեկարգ ճանապարհներ լինեն, բայց պետք է այդ ազդեցությունները երկարատև չլինեն, բացասական այդպես տնտեսական ազդեցություն չունենան տնտեսվարողների համար։ Շինարարի հետ այնպես պետք է աշխատենք, այնպես կազմակերպի տեղում աշխատանքը, որ չվնասեն ոչ մի տնտեսվարողի։ Հիմնանորոգումը ենթադրում է նաև ստորգետնյա ենթակառուցվածքների բարեկարգում, այդ թվում սելավատարի կառուցում։ Կցվում է վերահսկող ինժիներ, որը անընդհատ այցելում է ամիսը նվազագույնը 2 անգամ, ըստ անհրաժեշտության ավելի հաճախ այցելում է շինհրապարակ, ստուգելու են, հա, որակը, համապատասխանություն նախագծին դինելու է իհարկե հեղինակային վերահսկողություն նախագծողի կողմից, ստուգելու են, այսինքն, որքանով է իրականացվող աշխատանքները համապատասխանում նախագծին, տեղհսկող է վարձվելու յուրաքանչյուր բաղադրիչի համար, յուրաքանչյուր շինհրապարակի, այսպես ասած, համար, եւ կարծում ենք, որ որակը կփորձենք ապահովել։ Հանրային քննարկման մասնակիցներին հիմնականում անհանգստացնում էր կանաչապատման հարցը եւ որ անհարկի ծառեր չհատվեն։ Խոստացան, ծառեր չեն հատվի։ Տարածքը կհանձնեն կանաչ տարածքներով բարեկարգված նոր լուսատուներով։ Դահլիճից հարց բարձրացրին նաեւ հանրային զուգարանների մասին։ Նախագծում դրանց տեղադրում նախատեսված չէ, եղավ պատասխանը։ Շինարարը հորդորեց դիմել քաղաքի գլխավոր ճարտարապետին, իսկ քաղաքապետարանի ներկայացուցիչը խոստացավ առանձին ծրագրով անդրադառնալ այս խնդրին։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։